Կխոսենք նյութը, որ ընդհանրապես քարոզներու մեջ չի խոսվի։ We're going to share about a topic that is usually not spoken in sermons. Թեև կգարտանք Աստվածաշունչի մեջ, բայց այդ մասին չի խոսվի։ Although we read about it in the Bible, but it's not clearly explicitly spoken about. Եթե գարտանք Գործարակերոց 2:17-ը, If we read book of Acts 2:17, գսե այնուհետև երբ վերջին օրերը կան գսե Աստված իմ օքիս պիտի տապեն բոլոր մարդոց վրա, ծեր դղակն ու աղջիկները իմ պատկաններս պիտի փոխանցեն ցեզի, ծեր երիտասարդները դեսիլքներ պիտի ունենան եւ ծեր ձերերը երազներ պիտի տեսնեն։ in the last days God says, I will pour out my spirit on all people. Your sons and daughters will prophesy, your young men will see visions, your old men will dream dreams. Երազներ տեսնել։ Dream dreams. Ինչու երազ կտեսնենք։ Why do we see dreams? Ինչու Աստված մեր կյանքի մեջ երազ տեսնելու կարողությունը դրել է։ Why has God put the ability to see dreams in our lives? Երազ տեսնելը գապ ունի ուղղակիորեն մարդ արարած ըլլալու հետ։ Seeing dreams really has to do with being a human being. Գիտությունը գուտադարբեր բացատրություններ։ Science gives different explanations to dreams. Գխոսի երազին յեդին գտնվող գենսապանական մարդու քնության հետ կապված բաներու մասին։ Trying to find out about physiology and biology behind the dreams or dreaming process. Մարդուն հոգեբանության մասին։ Trying to understand the things that it reveals about psychology. Գրոնականները գխոսին իրենց ղարքին եւս երազին Աստուծո կողմէ դրված լալու մասին։ And the religious view of this is that dreams are given by God. Գսեն որ Աստուծո ազդեցությամբ է որ մարդիկ երազներ կտեսնեն։ Stating that it is by God's impact that or input that people see dreams. Նաև նկատի առնվելու է որ ընդհանրապես բոլոր գրոններն ալ գհավադան երազ տեսնելուն։ And we understand that all religions believe in seeing dreams. Եվ բոլորն ալ գսեն որ երազը Աստծո կողմէ գլա Աստծո հետ հաղորդակցելու միջոց մնե։ And all state that dreams are a way to communicate with God and are given by God. Քանի մը կարևոր հիմնական բաներ որ երազը մարդուն գուտա։ There are a few important things that dreams actually give to people. Առաջինը հաղորդակցությունն է։ One is communication. Աստծո հետ հաղորդակցություն մը կգադարվի։ A communication between man and God. Մարդը գրնա առաջնորդություն ունենալ այդ հաղորդակցության միջոցով։ And men can receive guidance according to that dream. Թիվ 2 երազի միջոցով հրահանգ գլա եւ առաջնորդություններ գլան։ So there could be a commandment or a guidance provided through the dream. Թիվ 3 զգուշացում գլա երազի միջոցով եւ նորեն առաջնորդություն գդրվի մարդուն։ Number 3, it could be a warning about something and a guidance for something. Թիվ 4 գրնա երազի միջոցով լալ հայտնություն։ Number 4, it could be a revelation of some sort. Աստված մարդկության գբացահայտե իր ծրագիրներն ու նպատակները։ God can clarify his vision to humanity. 5-րդ գետ գապ գունենա Աստվածայինի հետ։ Establishes a connection with the divine. Գրնան երազները խթանել մարդոց։ They could wake up or shake people. Բարձորեն մարդուն հայտնելու որ Աստվածայինի հետ գապը ստեղծե։ To establish a connection with the divine. Եվ անհատները բարձորեն գսկան որ երազի մեջ հոգևոր ինքնության կամ աշխարհին հետ հարաբերություն եւ գապ ունեցան։ And the person who's dreaming feels a connection with the spiritual realm. Ուրեմն վերջապես երազ տեսնելը դարբեր ցևերով գբացադրվի։ So seeing dreams can be explained in different ways. Նույնիսկ գրնա երազմը դարբերիլ անհադեմը մույսին համոզումներեն։ So the interpretation of a dream can actually be different from a person to another. Գամ մեկնաբանությունը եւս գրնա փոխվել դարբերիլ մեկեն մույսին։ The interpretation can be very different between two people. Այսինքն գոյություն չունի այդպես բանը, որ մեկը ասե որ ասինչ բանը գարմիրը դեսնես թե բادرազմ է, գաբույտը դեսնես թե խաղաղությունը չկա այդպես բան։ So there's no such code whereby if you see red it means war and if green means peace. Մարդիկ ժամանակի ընթացքին առանց հիմնական եւ արմատական
գիտելիք ունենալու, without having solid knowledge about this. քիրքեր կրած են, People have written books about this. շատ բաներ խոսած են, փորձելով որ բացատրեն երազին իմաստը։ Without credibility, trying to explain really the process of dreams. Բայց բոլորն ալ սխալ են։ All of them are wrong. Չկա այդպես բան, որ մեկը կարենա երազին վերջնական լուծում տալ։ No one can give the final outcome or solution to the dream. Ամենալավ մեկնաբանողը երազին տեսնողն է։ The best interpreter of the dream is the one who sees the dream. Եվ որ այդ տեսնող անձը գհետևի իր երազներուն, And when such person follows the dream, եւ երազին եկած աղբյուրին հետ իր գաբը կհաստատե, and establishes the connection with the root or the source of that dream, գրնա ավելի եւ ավելի հասկանալ եւ մեկնաբանել իր երազը։ that person can understand more and more the reality or the purpose of that dream. Իսկ դարիներ յետ գրնա ինքը փորձառություն մշահիլ And that person can gain experience years later եւ սկսիլ օգնել մարդոց, որ մարդիկ ավելի լավ գարենան իրենց երազները մեկնաբանել։ by which now this person can help others to better interpret their own dreams. Դիրոջ քալեց յետ ինձի համար շատ լուրջ բան մի եղած է երազը։ After coming to the Lord, the dreaming has become a serious part of my life. Որովհետև երբ փորձառություն չունեի, երազները ինձի շատ գոքնեին, ամեն օր քրեթե օրվան հետ կապված շատ բաներ կհաղորդեին ինձ։ Because when I did not have spiritual experience, dreams would often be my guide and tell me about things to come. Հետևաբար շատ զգուշությամբ երազներուս հետևած եմ։ So I followed my dreams very carefully. Քրած եմ, I've written them, օրվան ընթացքին նայած եմ, որ այս բադահածը ինչպես կհանդիպի այսինչ բանին։ and then after events would happen, I would go back and see how it would agree with what I saw. Եվ ուսումնասիրություններ արած եմ։ I've done some studies about this. Անցյալին գարտացած եմ այդ քիրքերեն, որ երազի հետ կապված կրված են։ And or I've read books that talk about dreams explicitly, Նաև գարտացած եմ քիրքեր հոգևոր հայրերեն, or books written by spiritual fathers. Օրիգանի քիրքերեն, Օգոստինոսի քիրքերեն, For example, Saint Augustinos or Oregon, որոնք երազի մասին շատ քեղեցիկ եւ արմատական հիմնական բաներ խոսած են։ who have important teachings about dreams. Բայց վերջավորության այդ եզրակացության հասած եմ, շատ բաներ գարտալ է յետքը։ But after reading much, Դե երազը 90%-ով գխոսի իմ մասիս, I've come to the conviction that dreams actually speak about me. միայն 10% գխոսի ուրիշի մասին։ Only 10% actually speaks of another person. Եթե ես բնավ իմ 90%-ից մեջ լավ գիտություն չգազմեմ, If I don't form good knowledge about the 90% that pertains to me, թիմացինին բադգերներով իրեն հետ խոսելու այդ խաղապարը հբարդության եւ հոխորданքի կապված է։ Այսին ուրիշիմը ելլելով երազը պատմել միան որովհետեւ իրեն դեսա երազից մեջ հոխորданք է, հբարդություն է։ a lot of times telling the person whom I saw in my dream because of just the fact that I saw a dream often is linked to a spirit of pride. Որովհետեւ բադգերները, որ մենք կտեսնենք երազի մեջը լեցուն բացատրություններ ունի։ Because what we actually see has a lot of explanations behind it. Եվ ամենակարևոր բանը այն է, որ դեսած բադգերներս հավանաբար իրական անձին հետ կապ չունին բնավ։ A lot of times, even though I see a person, the actual meaning of the dream has nothing to do with the person I saw in my dream. Օրինակ անցած օրերը ես դեսա երազմը For example, I saw a dream a few days ago, եւ երազից մեջը դեսա որ մեր Միկին, մեր շունը and in my dream I saw Mickey, our dog, ինձի մոտեցավ came to me, եւ ես իրեն պիտի շոյեի, and I was going to caress the dog. բայց երբ ես իրեն հետ գխոսեի եւ պիտի շոյեի, And as I was going to pet the dog, ինքը այսպես սկսավ ինչպես ագրաները այսպես ցայն հանելով խածնելու պես կնե։ growling, yeah. Եվ ինձ համար զարմանալի էր, And it was an odd vision for me, որ ինքը փնավ այդպես բան չներ, because my dog never does this. եւ գիտեմ որ ինքը հավատարիմ է, And I know he's faithful to us. եւ ուրեմն այդպես երազը տեսնել են յետքը ես արթնցա And I woke up right after the dream. եւ մտածեցի որ արդյոք ինչ ասել է։ So I said, what does this mean? Հիմա ինձի կմնար որ ես գարենամ բացատրել որ ինչ էր աս երազը։ Now I had to interpret this dream. Հիմա ինձի համար ինքը հավատարիմ է For me, this dog is faithful, եւ ադիգա իմ կովս արցանակրեցի and that is something that's
I established in my notes. Իր հավատարիմը լալը չի ցկեր, որ ինքը այդպես արդահայտվի։ So the fact that this dog is faithful doesn't let him be aggressive towards me. Ուրեմն ինչու այդպես ըրավ։ So why did I see this expression? Ինչու ես երազիս մեջ տեսա հավատարիմը, որ ագրաները ցույց կու։ Why did I see a faithful being that suddenly shows its teeth? Հիմա իմ գետրոնացումս այդպես եղավ, արդու որ ես երեգոյան ժողով ունիմ, And I knew that later on in that day I happened to have a meeting, եւ ժողովի ադեն ես ինձ առաջարկված էր նյութի շուրջ խոսիլ, and it was offered to me to discuss a topic. եւ այդ նյութը բավական անագնգալ եւ ծանր պիտի լար անցերուն, որ ես պիտի And խոսեի։ the topic I had to discuss was heavy and surprising to the people I had to speak with. Հետեւաբար ես գիտեի, որ անցերը, որոնց հետ կամ հատկապես մեկ անցը, որուն հետ պիտի այս նյութը խոսվի, ինքը պիտի ազդվի։ So I knew that the people I would speak to about this topic, and specifically one person, would be very affected by this topic, Որովհետեւ ինքը համոզված էր։ because that person had a conviction. Գիտեմ, որ այդ անձը հավատարիմ է, I knew this person is faithful, եւ արդեն նյութը կապվեցավ, որ ինչպես իմ շունս հավատարիմ էր, and it immediately connected that my dog is also faithful. խնդիրը կապ չունի շունիս հետ, The issue had nothing to do with my dog. խնդիրը կապ ունի այդ հավատարիմ անձին, որ ինձի պիտի լսե, որ ես կարևոր բան մը գսեմ իրեն։ The issue had to do with the person who had to hear something very important I was going to say. Եվ իմ խոսքս հետև իրենց հետ այն էր, իրենց հովիվին կապված, որ իրենք ավելի զգուշ լան։ And it had to do with a comment that pertained to a pastor, about their pastor, and that they ought to be more careful. Ուրեմն ես գետրոնացա այն ինչ որ ես պետք է անեի։ I was focused on what my part was in saying. Փորձեցի ես սորվիլ այդ երազեն, I focused on what I had to learn, եւ իմ խոսելիքս հրամցուցի ճիշտ այնպես որ որևէ ցևով վիրավորական չլամ։ and I offered what I had to say in a way, in a package that doesn't offend. Ուրեմն ես սորվեցա իմ երազես, So I learned from my dream. ոչ թե իմ երազիս մեջ ես գապվեցա բադգերին եւ նկարին, I did not connect or interpret the picture I saw in my dream, որովհետեւ ընդհանրապես բադգերները գուքան դարբեր ցևերով։ because pictures can arise from different angles. Եվ եթե ես բադգերներուն գապված սկսեմ մեկնաբանությունն էլ, And if I start interpreting based on the pictures I see, պիտի նկատեմ, որ շատ անգամ ես անցիմը հետ, որ նկարը տեսա գործեմ խոսիլ, բայց անցը բնավ գաբալ չունի։ I may talk to a person I might have seen in my dream, but the dream actually might have nothing to do with this person. Եթե որ միասին երթանք եւ գարտանք Հոբ 33-ն, Let's look at Job in chapter 33 15-րդ համարեն, from verse 15, 14. Կսե հիրավի Աստված մեկ անգամ կամ երկու անգամ գխոսի, For God does speak now one way, now another, թեև մարդը ուշադրություն չներ։ though no one perceives it. Երազի մեջ, քիշերվան դեսիլքի մեջ, երբ խորուն քում մգինա մարդոց վրա, երբ անոնք իրենց անգողիներու մեջ կքնանան։ In a dream, in a vision of the night, when deep sleep falls on people as they slumber in their beds, Այն ադեն մարդոց ականջները կփանա ու իր խրադով կզգուշացնե, he may speak in their ears and terrify them with warnings, որբեսի մարդը քեշ կորձե դարձնե ու մարդեն հբարդությունը արկիլե։ to turn them from wrongdoing and keep them from pride, Անորոքին քերեզմանեն կբահե to preserve them from the pit, ու ցանկը որբեսի սրով չմեռնի։ their lives from perishing by the sword. Աս խոսողը Եղիուն էր։ This is Elihu gerek. Երդասարտը, որ քիչ մնալ հբարդ էր։ This is spoken by a young man who also was prideful Եվ գուքա ինքզինք ամենակետ ըրած գխոսի հոփին հետ։ and claiming to be all-knowing, he gives advice to Job. Բայց դեղեցությունը գուտա, որով մենք կհասկանանք, թե անցյալին ինչպես գնայեին երազներուն։ But he actually gives an insight as to how people would approach dreams or interpret dreams in the past. Եվ մենք կտեսնենք, որ այս ուղությամբ Carl Young-ը Եվս շատ քեղեցիկ կերպով բացատրած է։ And in this regard, there is somebody called young Carl who has studied dreams and interprets this way. Ուրեմն քիշերվան խորունգ քունիմը մեջ In a state of deep sleep, գսե Աստված մարդուն դեղեցություններ գուտա։
God conveys information to a person. Եվ որ այս դեղեցությունները գուտա, նպատակը այն է որ մարդը բահե քեշ բանին որ պիտի հանդիպի։ And in conveying that information, the intent or the purpose is to keep that person from harm or wrongdoing, Եվ գործե ուղղել մարդուն, and tries to give guidance որ մարդը իր սովորական առօրյայի սխալեն յետ դառնա։ so that man will turn away from a mistake or a wrongdoing they would normally end up doing. Հոգեբանները դարբեր բացատրություններ տված են ասոնց համար։ Psychologists have given different interpretation to this. Ֆրոյդը իր ղարքին գոչեր at ցանկություններով լեցուն խավար դեղը որմե դուրս կուկանաս երազներ։ Freud would consider dreams as coming from a place of suppressed deep desires and passions. Իսկ Կարլ Յանգը գսե at մեր անկիդակցության բաժինն է ուրգե երազը դուրս կուկա։ And Carl Jung would claim that the dreams would come from the subconscious part of our lives. Եվ ինքը գահիտնե որ այդ բաժինին մեջը մենք լույս ունենք։ And claims that in that subconscious we actually have insight and light. Բայց մարդը գսե չի գրնար ուզած ժամանակը հոն երթալ։ But men cannot decide to just access that subconscious whenever they wish to. Մարդը բարձորեն միայն քիշերվա քունի ադեն, It is only in a state of dream or deep state of sleep երբ ուժ չունի եւ կարողություն չունի երազի մեջ բաներ փոխելու։ when man has no ability to act on that dream or act against the dream. Երբ մարդուն ամենադգար ժամանակն է, So in that weakest state, գսե գտեսնե երազներ։ that's when man sees Եվ dreams. իրականության մեջ մենք շատ անգամ երազ գտեսնենք եւ երազի մեջ չենք գնար բան փոխել։ And in reality, many times you see dreams, and in that dream you feel trapped. You can't really act or take action. Կնկատենք չենք գնար վազել։ You realize that you try to run but cannot run. Կփորձենք աստիճան ելնել, չենք գնար You ելնել։ try to get up the stairs and you can't. Երազի մեջ գտեսնենք բանը գսենք, բայց ասիկա այսպես բեք չէ, լավ է չենք գնար փոխել։ You feel that this shouldn't be so, but you actually feel unable to change what you're seeing. Գտեսնես բանը եւ գուզես մեկնաբանել։ So you see something and you want to interpret, Եվ որովհետև շատ գուզես մեկնաբանել, ընդհանրապես մեկնաբանելու ցևը չգիտնալով գարջ գինաս, short։ and because although you want to interpret, don't know the know-how to interpret, you fall short of the right interpretation. Եվ հետեւաբար չես կնար պետք եղած ցևով մեկնաբանել երազը, հետեւաբար չես օգտվի։ So because you're unable to interpret correctly, you don't benefit from that dream. Լավ հասկացած չես լար, որ երազը ինչ նպատակով դրված է եւ ինչ կնե մարդուս մեջ։ This happens when we haven't understood what really the intention behind the dream is and what it has come to do for me when I dream. Բայց Աստված մարդու մեջ երազ դեսնելու կարողությունը թրած է, But God has purposefully put that ability to dream որբեսի մեր շունչին ընթացքը հավասարակշռի։ to equilibrate what happens in our soul, Մեզի հավասարակշռված բահ է։ to keep us balanced. Վերջավորության նայր ինչ գսե երազ այնտեղեն ուր երազը գելե He says ultimately that where the dream come from, the place of origination, ինքը գտեսնե որ դու վաղը ինչ պիտի անես he can see what you're going to do tomorrow, եւ ադոր համացայն քեզի նախաբես գհայտնե որ զգուշացնե որ դու սխալի մեջ and he չինաս։ gives you a forewarning to prevent your wrongdoing or faltering. Դեսեք հայր 39-րդ Սաղմոսին մեջ 17-ն Let's turn to Psalm 139, ինչ կսե Դավիթ what David says. որ չափ պատվական են ինձի քու խորհուրդներդ ով Աստված որ չափ մեծ է անոնց թիվը 17 How precious to me are your thoughts, God. How vast is the sum of them. Եթե համրեմ զանոնք ավազեն շատ են Were I to count them, they would outnumber the grains of sand. Տեսեք հաջորդը ինչ կսե երբ արթնամ թեր քեզի հետ եմ When I am awake, I am still with you. Ուրեմն ոնց կխոսի քնացած ադենվան մասին So he speak about the dream state or the sleepy state. Եվ ինչ կբադայի այդ ժամանակը երբ ինք քնացած է And what happens to me when I'm actually asleep? Գտեսնե գլսե բաներ որոնք ծովու ավազեն ավելի շատ բաներ են իրեն դեղեցություններ գուտա He can see and dream things that outnumber the grains of sand. Եվ իրեն հնարավորություն գուտան որ ջանչնա Աստծո դեսագետը գամքը And this gives him the ability to understand God's viewpoint or purpose իր կյանքին համար
about his life. Սիգա Սաղմոսողն է որ գսե, This is the psalm writer who says this. երբ արթնամ հիացած կլամ։ He says, I am in awe when I wake up. Այդ ինձի հետ ունեցած հաղորդակցությունը դակավին ինձի հետ է երբ The արթնամ։ communication you started with me is still with me as I awake. Դեղեցությունը որ ես ստացա ինձի հետ է հիմա ես արթուն եմ։ The information you relate to me is still with me as I awake. Ուրեմն երազը իրեն համար թուրմն է եղեր, A dream is therefore a doorway, եւ այդ միջոցին ինքը անզգա անկիդակցության բաժինին հետ գապ գունենա, and as I connect with my subconscious, եւ Աստված այդ ջամփով իրեն ուղղություն գուտա իր կյանքին համար։ and God uses that realm to give me guidance about my life. Ուրեմն երազները գամուր չեն մեր անզգա անկիդագից բաժինեն դեպի մեր քիդագից բաժին։ So dreams are really a bridge between my subconscious part of my life and my conscious part of my life. Ուրեմն անձնական անկիդակցությունը մարդուն So the personal unconscious state of man գ բարունագեն այն բոլոր բաները, contains all things որոնք ներգայիս քիդագից չենք մենք անոնց, things that I am currently not aware of or conscious of, բայց գրնանք ըլալ։ but I can become conscious of them. Երազը մեկ միջոցն է, որ մենք կարենանք քիդագից ըլալ։ So dream is one of the ways that I can become aware of those things. Ուրեմն մարդը ինչքան գմփռնե իր երազներեն։ So how much can I interpret or grasp from my dreams? Թունքում մտքիդ մեջ գրնաս բահել 3-5 դեղեցություն դվող պատկերներ։ You can really capture 3 to 5 pictures that can relay information to you. Եվ ընդհանրապես այդպես կլա, մենք մի քանի այսպես պատկերներ կտեսնենք, որով գրնանք երկար նույնը պատմել անցած դարձածին։ We actually see few pictures but can end up having a big story about them. Եվ հետևաբար շատ կարևոր է, որ մենք գարենանք պետք եղած չափով եւ ավելի դեղեցություն առնել այդ անկիդագից դեղեն։ So it is important for us to tap into that subconscious part so that we become more aware of things. Ուրեմն ես հիմա արթուն եմ, So I'm awake now. գրնամ որոշում կայացնեմ։ I can make my own decisions. Բայց ըստ երևույթին իմ անկիդակցության բաժինիս հետ դակավին հիմա ուղղակի գապ չունիմ։ But apparently I don't have a direct connection with my subconscious self. Հոն դեղեցություններ կան, There is a lot of information there որոնց մեջ չեմ գրնար օգտվել ամիջապես, that I cannot benefit directly from. բայց երբ քնացած եմ այնադեմ որ ես դգար եւ հանցնված եմ լման, But when I'm in my sleep state where I'm completely weak and surrendered, հոնդեղեն ինձի գուքան պատկերներ, որոնց մե մաքսիմում 3-5 պատկեր գրնամ առնել, որոնց մեջ դեղեցություններ կան։ pictures can come to me, and I can retain only 3 or 5 of them, and I can capture the information. Հիմա ես պատկերներուն պետք ունիմ, ոչ թե դեղեցության պետք ունիմ։ Do I need the pictures or the information behind them? Երբ մարդիկ արթնան ընդհանրապես գապված գլան պատկերներուն։ When we wake up, we are usually holding on to the pictures we saw. Եվ գանդեսեն դեղեցությունը։ And they actually ignore the purpose or the vision behind the dream. Անցյալ օրը ուրեմն երբ այսնույթը գխոսեի, վերջը հարցումի պատասխանի ժամանակ ունեինք։ After we spoke about this and had the question answer session, Քույր մգար եւ հարց տվավ։ a sister asked me, Ասավ ասկե դարիներ առաջ, երբ մայրս հիվանդանոցն էր, years ago when my mom was in hospital, ես քանի մը երազներ տեսա եւ երազներս ելան, բացի մեկ հատը, որ չգիտանք ինչ էր բացատրությունը։ I saw many dreams and many of them came to be, except for one which we really didn't understand. Եվ բացատրեց իր երազը։ And she explained the dream. Ուրեմն գսե երազիս մեջ կդեսնե 3 հոգիներ, I would see 3 people in my dream, եւ այս 3 հոգիները գսե իմ երազիս մեջ բաներ գնեին, and these people were doing things որ հիվանդանոցին մեջ, related to the hospital, եւ ես չէի ախորժեր, and it was not pleasing to me. եւ ինձի վախ կպատճառեր։ It would cause me fear. Եվ հետեւաբար ինքը այսպիսով չէ գրծած իբրև դե մեկնաբանություն տալ։ And as a result, she was just not able to interpret that dream. Եվ որովհետեւ ինքը մարդոց թիմակիցներեն եւ խոսակցութենեն անհաջող սկացած է եւ վախ սկացած է, And because she had felt unease from the looks of people and the way they spoke, չէ սիրած այդ մարդոց։ she did not like those people. Եվ երազը պատմածադեն անոնք քեշ մարդիկ են։
And when she spoke of the dream, these people were presented as bad people. Բայց իրականության մեջ իր բացած երազի մեջ մարդիկը գապ չունին անգամ քեշլալու հետ։ But in reality, the three people she had seen had nothing to do with bad people. Ինքը երազը տեսավ այդ ժամանակի մեջ, երբ մայրը հիվանդանոց էր եւ պիտի մահանար։ She saw that dream when her mom was about to die in the hospital bed. Բժիշկները կդեղեկացնեին շատ մփաներ, որ իրեն համար հաճելի չէր թվեր։ And the doctors would convey information that was really depressing and unpleasing to her. Եվ ինչպես հիվանդանոցներում մեջ շատ անգամ այս վիճակը լավ որ ամենահանցավոր սատանան բժիշկն է։ And it ends up being that the doctor is the most evil person on earth in those situations. Որովհետև քեզի լուր չի դար որ այո քու մայրդ հիմա ոտքի պիտի ելլե։ Because the doctor is not telling you that your mom will get up. Բժիշկը քեզի կսե աս փորձեցինք չեղավ, այդ փորձեցինք The չեղավ։ doctor will tell you, I tried this and this and this and nothing worked. Եվ բժիշկը քեու տշնամիտ կլա։ And the doctor is seen as the enemy. Եվ դու վախ կունենաս։ And you have fear. Ուրեմն այս աղջիկը վախ ուներ, And this lady had fear որ մաման պիտի գործվեր, that I would lose my mom. եւ բժիշկներն էին պատճառը։ And the doctors were evil. Բարձորեն ինքը այդպես համոզված էր։ But this is how she was convinced. Եվ իր երազը իրեն գսեր, And her dream was telling her բեք չէ վախնաս, that you shouldn't fear որովհետև ասե իրականությունը։ because this is the reality of what's Բեք happening. չէ հանցավոր անես You բժիշկներուն, shouldn't actually end up faulting those people որոնք իրենց գարելին գնեն, who are actually doing their absolute best. բարձորեն պիտի հանցնվի You իրականության։ have to surrender to that reality. Բայց ինքը չէր գրծած հանցնվի։ She just couldn't surrender to what was happening. Երբ իրեն ասի որ այնադեն քու վախդ մամայիդ մեռնիլն էր, When I told her that your fear was actually just your mom's dying ես process, չսիրած մարդիկը դալ բժիշկներն էին։ and the people you hated were actually the doctors, Դարիներ եւ նոր անդրադարձավ, years later, it was a light bulb went, որ ինք առանց գիտնալու այդ մարդոց, որ երազի մեջն էին, նեղացած էր եւ ադած էր արդեն։ she ended up understanding that in reality she had come to hate those people involved in her care. So ինքը փոխանակ իր երազին մեջի նամակը առներ եւ փամը սորվեր, So at the time, instead of getting the meaning behind the dream and learning from that dream, այդ բադգերներով մարդոց չեր սիրած մինչեւ այսօր։ and she was stuck with the bad appearance of those people and she was hating them until today. Շատ անգամ մենք բադգերները գառնենք We often extract the pictures, եւ նամակը չեն գառնել, we don't get the letter. բայց երազը ըստ Աստվածաշունչի մեզի նամակ կփոխանցի։ In reality, according to the Bible, dreams are to convey a message, Եվ մենք պետք է ադոնց ուշադրությամբ նայենք։ and we should pay close attention to them. Օրինակի համար հոգեբանները օրինակ մգուդան օվկիանոսին մեջ գտնված սարի գույդերուն վրայով։ So, for example, a scientist would give an example of the big icebergs that we see in oceans. Գսե շատ անգամ գերեվի սարի գույդերը օվկիանոսի մեջ։ He says a lot of times you see the iceberg in the middle of the ocean. Գսե գտեսես սարի գույդը բզդիկ չափով որ ճուրի մագերեսեն վեր է, You see the tip of the iceberg, բայց գսե անոր դագի բաժինը որ շատ ավելի մեծ է, չես տեսնել։ but what's hidden is much bigger or huge compared to what's evident to you. Գսեն քակաթը երևցած սարը մեր քիդագիցն է, քիդագից բաժինն So է։ what you end up seeing or appreciating is only the tip of the iceberg. Իսկ ճուրին դագը խորերը գտնվածը մեր անքիդագիցն է։ And what's actually underwater is the subconscious part. Օվկիանոսին ալիքները մեր զգացումներն են։ And the waves of the ocean are our emotions. Հետևաբար մարդը քիդագից է միայն վերի բաժինին So վրայով։ we're only really aware of what we see. Բայց դագը գտնված մեծ սարի գույդին մնացած բաժինեն քիդագից չէ։ But we're not directly aware of what is under the water. Բայց ադիգա իրականություն է։ But that is a reality. Հետևաբար մեր կյանքեն ներս So in our lives, մանավանդ Քրիստոսը ընդունել է իդ, especially after having received Christ, մենք Աստծո հետ հաշտվեցանք։ we have been reconciled with Christ. Մենք մեր ներսիտին վերստին ծնունդ ունենալով, We become born again. ինչպես Ադամ մեղանչել են առաջ էր, այդպես եղանք։ Just like Adam was in his first nature of without sin, we became like that. Բայց դակավին մենք մեղանչական բնության ազդեցության դակ ենք։ But we still are under the influence of the sinful nature. Մեր շունչը, Our soul, այսինքն մեր գամքը, մեր փափակները, մեր ցանկությունները so our desires, our passions, our decisions, դակավին ազդված են եւ ազդեցության դակ են մեղանչական բնության։ they are still under the influence of the sinful nature. Մենք գուզենք Քրիստոսի նմանությունը
լման ունենալ եւ ապրիլ We want to have the fullness of Christ and live according to that identity. եւ սարերեն դուրս քիչմը ճուրին մագերեսեն դուրս քիչմը բաներ գիտենք And we know what is evident to us, that is the tip of the iceberg. բայց այդ նմանության մասին շատ խորունկ փորձառություններ կան որոնք դակավին չեն գիտեր But there is a lot of things that talk about the resemblance to Christ that are not hidden to us, that we're not unaware of yet. Բողոս Արաքյալ գսե մենք շատ են քիչը գիտենք շատ են քիչը գմարկարեյանանք Paul says we know some of what is much, and we prophesy only according to what we know. Բողոս Արաքյալ գահիտնե որ մինչև մեր կյանքին վերջը մենք պիտի սորվինք եւ միայն երբ իրեն միանանք գադարյալը պիտի And he ունենանք actually says we see things in a blurry way, and we only learn, we keep on learning until we see him fully and know him fully. Եկեղեցվո հայրերը աս նմանությունը կգոչեին աստվածացում Fathers of the church would call that կամ աստծո հետ միություն or unity with God. Ուրեմն մենք այսպիսի իրականությունը մեջ լալով Being in such a reality, որ ունինք անկիդագից բաժիմը ուրգե մեզի աստված առաջնորդություն գուտա whereby we have a subconscious part where God guides us. Այսա լսեմ ցեզի անցյալին աթամի բարակային դարբեր էր In the past, in the days of Adam, it was different. Հավանաբար աթամ շատ ավելի դարբեր հստակ ցևերով գրնար at վարը եղող դեղեգութենեն օկտվիլ Adam would naturally could easily tap into that, the information that was in the depth of his soul. որովհետև իր մարմինին եւ իր շունչի մեջ at մեղանչական բնության ազդեցությունը արգելք չէր Because he was not under the influence of the sinful nature. Հետևաբար մենք ինչպես գրնանք օկտվիլ կամ մեկնաբանել մեր տեսած So how երազները can we really interpret what we see? Գիտենք որ Աստծո կողմը միջոց մնե մեզի դրված We know it is a method given by God to us. Հասկացանք եւ ըմբռնեցինք որ ուրեմն երազին միջոցով Աստված մեր ներքին աշխարհեն ամեն դեղյակ է So we know that through the dreams that God is fully aware of what goes on in our subconscious. Իմ երազիս at անկիդագից բաժինեն ջանցված է որ Կամ գիտե որ ես վաղ արթնամ նա ինչ պիտի որոշեմ ինչ պիտի անեմ դվյալ նույնի շուրջ I know that God is fully aware of what I'm about to do the next day. Եվ ինքը գուզե մեզի վերադարձնել դեպի ճիշտ դեղը շիդագը անելու And he wants us to return us to the starting point, the unpolluted point. Բայց նաև պետք է հասկանանք But we should also understand որ երազները ուղղակի Աստծուց մեջ չեն կար that dreams don't directly come to God, հապա մեզի դրված բնության ջամփով but they come through the nature that is given to us. Նույնիսկ երազները որոնք մարգարեական երևույթ ունին Even the dreams that have a prophetic appearance or value, անիգա դակավին պետք չէ ուղղակիորեն մարգարեական գոչենք we shouldn't be quick in interpreting and saying it's a prophetic dream. որովհետև անոնց մեջը միշտ մեզի համար անցնաբես նամակ կա Because there's always a letter that is personally directed to us. Ուրեմն Աստված մեր հոգիին անկիդագից խորեն So from the depth of our unconscious self, subconscious self, երազի միջոցով գզննե մեր շունչը God examines our inner self գիտե ամեն ինչ որ մենք շարժում պիտի ունենանք կամ անենք and knows all the moves we're going to do եւ գոքնե մեզի and helps us որովհետեւ մենք ճիշտ լուծում ունենք so that we have the right remedy to them եւ հավասարակշռությունը բահենք մեր առօրյայի մեջ and to keep the right balance in our day to day. բայց մեր երազները գազտվին շատ մբայմաններ է But it is true that our dreams are affected by many conditions, circumstances, ազդված գլանք մեծ հայրիգեն մեծ մայրիգեն by culture, by grandparents, անոնց մեջ ժառանգած շատ մբաներեն things we inherited down from them, գրիվներեն the wars or the quarrels, զգացական բաներեն the emotional things, ներգա կյանքի դարբեր ելևեջներեն եւ պայմաններեն the ups and downs of daily life. Գուզեմ հասկանաք որ մեր աչքերը կամերա են Our eyes are like a camera. Եվ շատ մարդիկ գսիրեն շատ նկարել իմ գնոջս Միրելա այնպես Many people like to take many pictures like Mirella. Ուրիշներ շատ ավելի քիչ կնկարեն ինձի պես Others take very few pictures like I. Դերևս եթե ինքը չաշխատի վրաս օրը մենք ձերանալեն ես լեցուն նկար գունենամ եւ բզիկները ինքը բնավ չունենար
if we don't work on ourselves, I will end up being in a place where if I'm old, I'll have a ton of pictures of me, but she wouldn't have any of herself. Մեր բնավորությունները եւ նկարակիրները կամերայի պես են։ Our characters are like cameras. Ամեն ինչի որ գնայինք, մենք կնկարենք։ Everything we perceive, we take a picture of. Նկարելու կլիկը մեր թադողությունն է։ The click that we press for the camera is our judgment we pass. Ինչպես կտադենք, The way we perceive or judge, մենք նկար գարնենք։ we take a picture of that. Գավիթ քույն։ Չէ վայլած բնավ։ He didn't like the blue color. Եկա նկարեցի ես։ I already took a snapshot of that. Մեկը բան մռավ եւ ես ամիջապես թադեցի։ Somebody did an action and I had a quick judgment of that. Անպետք մարդ է։ Useless person. Նկարեցի մեկ հատ։ Took a picture of that Եվ այս person. նկարները բոլոր ուր գերտան։ Where are these pictures going? They're feeding մեջս։ my inner self. Եվ որ ես անկիդակցութենեն բամը ստացա, որ նկարի պետք ունիմ։ When I receive something from my unconscious or subconscious that needs a picture to be expressed, Ինձի պիտի ասե, որ ես բեք չեմ արտած անպետք ասեմ։ the message might be it's actually that I shouldn't call people useless. Գամ երբ տեսնեմ ասինչ քույնը կամ այնինչ քույնը որ վայլեր է կամ ոչ պետք չէ թադեմ։ Or when I see a color that I don't appreciate or like, I shouldn't be quick in passing a judgment. Ինձի նկար պիտի բերե որ բացադրե, չէ։ He should bring me a picture so to explain that to Պիտի me. բերե նկարը գաբույթ հակվող մարդուն։ He will give me a picture of somebody who is blue. Կամ այդ մարդը որուն ես թադեցի եւ անպետք կսի։ Or a picture of a person who I once considered useless. Ես հատ պիտի ասեմ աս մարդուն էլ ինչ գործ ունիմ, ինչու երազիս մեջ եկավ որ։ And my vision, my interpretation would be, I have nothing to do with this person. Why did I even see this person? Ուրիշ միջոց չկա, դու ես աս նկարները շատ սնողները։ You are the one who multiplies those pictures. Հիմա աս նկարներում մեջ են քեզի պիտի դան, քու ինչ բարդրած ես, մենք կտնենք թվական։ We put a date or a word. Եվ որ մեր կամերաները հիմա մինակ առանցինալ գնեն արդեն կտեսնես որ իրենք ալբոմ շինած են քեզի համար Հայաստանի մեջ ասինչ թվականին ինքը մինագը հրած է արդեն Now the cameras are sophisticated. They can put albums and dates on and the places where you've gone. Եթե Google-ը եւ մյուսը ասոն գնեն մեր աստվածադուր ինքնություն ինչքան ավելի գնե If Google and other apps do this automatically, how much more our sophisticated being? Յուրաքանչյուր նկարին վրա իմ թադողությանս ինչ փառք կործածեցի ադիգա տրված է For every picture, whatever judgment I passed is attached to that picture. Հազիվ երազը ինձի բանավիդի բացադրե The moment I have a dream that comes to reveal something to me, alphabetical order-ով գսե անպետք փառ it will start with the first, which is useless. Եվ ամեն ինչ որ ես անպետք փառով նկար ունիմ ամենը գուքան արջևս And whatever was attached as a tag of useless, to a tag of useless in my life, will appear to me in pictures. Եվ որ մեկը ամենահարմարն է ամիջապես ադիգա երազիս մեջ And գուքա whichever fits most will come as the first picture to me. Հիմա երազը իր կորձը հրավ Now dream actually did its job. Կարևոր բանը պետք է սորվեցներ ինձի եւ ինձի նամակ մղրգեց The intent was to teach me something and send me a picture. Բայց ես այս նամակը ինչպես պիտի հասկանամ But how do I interpret this letter? Ես արորիայիս մեջը ասոր անոր տադելով գաբրիմ I live my life by passing judgment on people. Եվ բոլոր նկարները ժխտականորեն տադողական քննադատական նկարներ են And all the pictures are negative pictures. Ինչպես պիտի օգտվիմ How can I benefit? Բարձորեն պետք է ինչ նկար տեսած եմ անդեսեմ So I should really ignore whatever picture I've seen Եվ փորձեմ տեսնել զգացումը ինչեր աս երազի մեջ and try to get to the feeling or emotion I had while seeing this vision or dream. Որովհետև երբ որ դու երազը կտեսնես Because when you actually see a dream, երազին մեջ ինչալ տեսնես whatever you see in that dream զգացումը գա has an emotion attached to որ it, գխոսի վախի մասին which actually reveals about fear գխոսի ուրախության or մասին joy. Բամը գա որ զգացումը գա քեզի գուկա There is a feeling that is attached to that picture. պետք է տեսնես որ այդ զգացումը քեզի ինչ կհայտնե You have to understand what is that emotion revealing to you. Շատ անգամ մարդիկ կուքան ինձ գսեն քիչ որ քեշ կսկամ People often say, I feel bad.
իրենց գսեմ քեշ սկացածիտ անունը գրնաս տալ ինձի։ Can you put a word to that feeling that you have? I feel bad. Գսե քեշ կսկամ քիչ մոս այսպես։ He says, I feel bad somehow inside. Գսեմ ինչ է անունը։ And what is the name to that feeling? Դուրս կուկա փարգություն, It actually ends up being anger. գարոն ինձի նեղացուց, Garo bothered me. կարնին ինձի քեշ նայեցավ։ Carney looked at me wrong. Անուն ունի, չէ։ It has a name. Եվ ընդհանրապես իրենց գսեմ որ ինչ է անունը այդ զգացումին։ And actually say, put a name to that emotion that you Եվ have. գամ գարցնեմ որ այդ զգացումը ինչ գարաչարգե քեզի։ So I say, what is that feeling leading you to do or offering you to do as next Զարգ step? այդ մարդուն։ To snap at the Հայոյ person. այդ մարդուն։ Or curse that person. Եվ այլն։ Whichever. Ավոր լավ նամակ է։ It's a real message. Ուրեմն եւ որ այդ զգացումները գնայինք, զգացումները անուն ունին։ Those feelings have a name. Եվ մենք գրնանք երազը ավելի ճիշտ մեկնաբանել, And- որ մենք գնայինք զգացումներուն։ And this act, we can have better interpret those dreams when we look at the name and give them names. Օրինակի համար մինչև Պենտեկոստել աս երրորդ հոսանքի Պենտեկոստելները, So until the third wave of Pentecostals, եւ որ իրենց արցնես որ մեկնաբանեն Հոսեփին երազները, when you ask them to interpret the dreams of Joseph, իրենց համար շատ թյուրին է։ it's very easy for them. Գսեն Հոսեփ երազ տեսավ որ 7 տարի արադություն պիտի լա եւ 7 տարի ալ սով պիտի լա։ Joseph saw that there was 4 years of 7 years of abundance and then followed by 7 years of drought. Եվ վերջ լուծեցին իրենք։ And they solved the dream. Գամ եւ որ գսենք Հոսեփին երազը որ տեսավ որ ինքը արևն է եւ բոլորը գուքան իրեն գերգրբակեն։ Or the dream where Joseph sees himself as the son and others coming and bowing to him. Մարդիկ գարտալով ամիջապես մեկնաբանություն գուտան։ People read and immediately give an interpretation to that. Բայց իրականության որ նայիս But if you look at the reality, եւ որ ինք երազը տեսավ եւ իր հորը եւ եղբայրներուն պատմեց, when he went and told the story to his family, fathers and brothers, եղբայրները բարգացան, his brothers were angered. իրեն ադելու սկսան, They started hating him. հայրը բարգացավ His father was angry եւ հայրը արդահայտվեցավ ալ։ and he expressed that anger. Հետևաբար եղբայրները եւ հայրը մեկնաբանության մեջ բաժին ունեին։ So they also had a part in interpreting the dream. Ասին ինչ է մենք բոլորս պիտի կան քեզի պիտի երգրբակենք։ And they said, do you think that we all are going to come and bow to you? Միակ անձը որ երազը չգրծավ հասկանալ մեկնաբանել Հոսեփն էր։ The only one who actually didn't end up interpreting the dream is Joseph. Հոսեփին հետ 13 տարի ժամանակ արավ որ այդ երազը մեկնաբանվի։ It took actually 13 years for Joseph to interpret this dream. Հոսեփ այդ իր դեսած երազին համար պետք է 13 տարի Աստծո հետ քալեր։ To interpret that dream, he had to walk with God for 13 years. With Ինք այդ God. երազը մեկնաբանեց միայն այն երբ 13 տարի վերջ իր եղբայրները եկան եւ իր արչեւ He երգրբակություն ունին։ only ended up interpreting that dream only after 13 years when the brothers ended up coming to him and actually bowing to him. Բայց ինք պետք է զգուշությամբ հետաբնթեր իր դեսածները եւ երազին մանրամասնությունները But he ought to pursue his dream and the details of that dream, եւ պետք ուներ քալելու Աստծո հետ and he had to walk with God որբեսի երազին նպատակին հասներ։ so that he would reach the end result or the purpose of that Այդ dream. 13 տարվան ընթացքին The 13 years, Սատանան իրեն դեղը չծկեց որ չմծուց։ there was no wrong place the devil didn't try to put him in. Չորորի մեջ նետեցին, In the well, հետո քերի ձախեցին, then they sold him. վերջը Բեդապրեսի դանը մեջ իրեն այբանեցին զրբարդություններին, Then they passed false accusations against him. հետո իրեն փանտրին, Then they jailed him. լեցուն դժվարությունները անցավ։ So he really suffered through a lot of hurdles. Այդ ժամանակներուն մեջը ինքը բայց գսե Աստծո հետ էր, Աստվածալ իրեն հետ But էր։ in those times, the Bible says he was with God and God was with him. Աստված իրեն գործած էր անգամ, God was using him, բայց եւ այդպես however, ինքը գուզեր ելնել իր վիճակեն։ but he wanted to leave that situation. Բայց Աստված իրեն չէր հաներ իր վիճակեն։ But God was not removing him from that Որովհետև situation. եթե Աստված իրեն հաներ իր վիճակեն, Because if God had removed him from that situation, երազին մեկնաբանությունը պիտի չամփոխանար։ that dream would not be fulfilled. Երևակայեցեք էր պանդի մեջներ, Imagine when he was actually in jail հացակորձին եւ մադագարարողին
երազները կմեկնաբաներ There was the baker of the king and the cupbearer of the king. He would interpret their եւ dreams. մատակարարողին ասավ երբ իմ երազս մեկնաբանությունը գադարվի մի մոռնար հիշե ինձ ես անմեղ եմ After interpreting their dreams, he actually said, I have one request. Please don't remember me when you're restored. Don't forget me. Don't forget me when you are restored into your title. Եվ մատակարարողը մորցավ իրեն And this person actually ended up forgetting him. Եվ մենք գարտանք նեգսեկներ ինչքան աբերախտ մարդ էր մորցավ իրեն And when we read the story of this servant, we say, oh, this is a very ungrateful man who forgot Լավ է որ մորցավ Joseph. It's good he forgot him. Եթե չմոռնար If he didn't forget him, եւ ազատեին իրեն փանդեն and if they freed him from jail, երկրորդ օրը տիկետը արած բաբային մամային կով կացած էր he would be sent back to his parents. Մեկ ադալ փարավոնին երկրորդը պիտի չլար There wouldn't be another one like the Pharaoh. Բայց ինք հոն մնաց երկրորդը պիտի չլար. He wouldn't be second to the Pharaoh, which he ended up being. Բայց ինք մնաց փանդի մեջ He stayed in jail մինչև ժամանակը ասա որ փարավոն տեսավ երազը until the moment came where Pharaoh himself saw a Եվ dream, մեկնաբանությունը տվավ and he came up to interpret the dream, Եվ անգե յետ ինք ազատվեցավ եւ իր ազգին ալ ազատություն եղավ and only then he was freed and he became the source of freedom to his people. 13 տարի ինքը աշխատանք դարավ որպեսզի երազը հասկանա He endeavored for 13 years to interpret this dream. Շատ անգամ մարդիկ մի քանի անգամ կտեսնեն նույն երազը A lot of times people end up seeing the same dream multiple times. Մարդիկ կսեն ինչու կտեսնեմ And people say, why do I end up seeing the same? Նամակը չես հասկանար It's because you haven't interpreted the Անոր message. համար նորեն կտեսնես And that's why God keeps on repeating. Նամակը սխալ կբացատրես անոր համար It might be կտեսնես because you're just not interpreting the letter correctly. Ուրեմն պետք է որ մեր երազներում վրա աշխատենք So we should work on our dreams. Առաջին բանը որ մենք պետք է անենք The first thing we should do եւ որ երազ տեսնենք when we see dream, մեջ ուրիշ մարդիկ կան and that includes other people, Ամիջապես պետք չէ սկսենք մեկնաբանել we shouldn't directly try to interpret, Հաբա մենք պետք է աշխատենք որ մենք ճշտվենք երազի միջոցով but we should really focus on us being corrected first in that dream. Եվ որ երազ կտեսնես When you see a dream, որովհետեւ գրնաս արդուն մորնալ because you can forget in the morning, կամ շատ մպաժիններ գրնաս երազեն մորնալ or you can forget important parts of that dream, Անոր համար ամիջապես ելի եւ քրե so immediately get up and write the dream, կամ մոբայլիդ վրա արցանակրե or record on your mobile phone. Որովհետև եւ որ արդուն մորցած գսկաս եւ մեկ հատ լսես գիտնաս ինչ տեսար ընդհանրապես յետ գբերես երազը ֆայլը Because գանես if you register the dream and something reminds you of the dream, you bring that picture back. Ճիշտ ինչպես ավրված hard disk-ներեն գհանեն կարնիենք Just like you can extract information from a destroyed hard disk. Ճիշտ այդպես տուն մեկ հատ եթե ծայրը բռնես դուրս կբերես իրեն երազները And you can similarly pull back the dream and its pictures. Երազները գրել է եւ արցանակրել է յետ After writing down those dreams, պետք է ուշադրություն անել այդ երազներուն we should pay attention to that dream. Եվ նույնիսկ երբ տուն գգարձես որ տեսած երազը թիմացինին հետ կապված է կամ մարգարեական է Even when you think the vision relates to the person you saw or it is of prophetic value, բայց պետք է հասկանաս որ անոնց մեծ մասը 90%-ը քեզի կապված է you have to remember that 90% of them actually relates to you. Այն մարդը որ երազիդ մեջ տեսար գրնամիան 10% բաժին ունենալ The person you actually saw in the dream might only have to do 10% with the actual dream. որովհետև քու դրամապանությունը չի գրնար 90% բաժինը բացատրել And because you cannot interpret properly the 90% of what you saw, անոր համար բնականաբար քու ամբողջ պատմությունդ կգազմես 10% տեսած նկարիդ վրա so you base the whole story on the 10% you actually ended up understanding or interpreting. Եվ այդպիսով դու միան դրամապանությունդ կաշխատցնես խոր երթալու բաժինը չես մարզեր So you're satisfied in giving a logical interpretation to your dream instead of going deep and understanding the meaning of the dream. Տուն օվկիանոսի մեջ եղած սարի գույդին վերի բաժինեն կսկսիս ֆիլմ մշինել You end up making a film out of what is visible to you, the tip of the Եվ iceberg, ամբողջ դագի իրականության հետ գապ չես ունենալ and you don't connect with the deep reality of that dream. Եվ մարդիկ քիշերը քունի մեջ կամ իրականության մեջ այդ վիճակը կունենան շատ անգամ And this is what happens to us whether we are awake or sleeping. CNN-ը լիպանանեն գարնե շենքմը
CNN would buy a land or a building in Lebanon. No, գարնե, yani գդեստե շենք մը Oh, գնգարե։ CNN would take a picture of a shot of a building in Lebanon. Եվ այնպես կներկայացնե, որ Լիբանանը դագը վրան Հեզբալլային կպատկանի։ And they would present as if all of Lebanon belongs to Hezbollah. Ուրեմն հովիվը Ամերիկային եկած էր Լիբանան այցելության այզոմի դնորենը։ So a pastor was visiting Lebanon, one of the directors of ISOM. Եվ եկավ ուրեմն օտարականին իրենք արին դեպի Բիդանին հյուրանոցը։ So we welcomed him at the airport to take him to the hotel. Այնպես դպավորված էինք Լիբանանի մասին, He had such an impression from about Lebanon ինչպես որ իրեն հրամցված էր։ as what was fed to him on TV. Ինքը իրականութենեն դեղյակ չէր Լիբանանի So he մասին։ had no connection with the impression on the ground in Lebanon. Եվ առաջին հարցումը որ հարցուց ճամփան իրեն դարած ադենից երբ տեսավ քիշերը ժողովուրդները այն մարդ մեջտեղերն են, And while we were driving him and he saw people all having fun in the streets, սա վասե Լիբանան։ he says, "Is this Lebanon?" Սա հա ինչ He կգարցի։ says, "What did you think Lebanon was?" Սա մենք կգարձեինք այն մարդ զենքերով մեջտեղերն է երկար մորուկներով գրիվ We գլա thought բادرած մարդ կմերցնեն։ We thought everybody is with guns in the streets killing people with long beards. Եվ հետևաբար ամեն մարդ իրեն համար հոնդեղը զենքով գրվող մարդը սպանել գապանգը։ So that was the impression of violent people out to kill people. Միայն մարդիկ շատ անգամ պատկերներ առնելով կփորձեն 10%-ի մեջ եզրակացության մասնին։ So the problem is when people get that 10% and reach a conclusion based on that 10%. Հետևաբար փորձեցեք դուք այդ 10%-ին մեջ չմնալ։ So try not to stay in that 10%. Չսել մարդոց, որ իրենց համար երազ տեսակ։ Don't tell people I saw a dream for you or about you. Որովհետև ինչպես քիչ առաջսի ադիգա ավելի կպատկանի հբարդության բաժինի եւ ոչ թե օգտվելու բաժին։ Because that more so than benefiting you actually it comes from a place of pride. Մենք փորձենք ավելի խորը անկիդագիցին մեջի բաները ցերկ բերելու համար մարզվինք։ Let's train ourselves to extract what is the real message in our subconscious. Ուրեմն երբ որ մենք գտեսնենք մեր երազի մեջ մարդիկ, So when we see people in our dreams, ընդհանրապես գապ չունի մարդոց անցին ուղագիորեն, it often doesn't have much to do with the person himself or մարդիկը տեսնելը բարձորեն անդրադարձումն է, it is a reflection որ դուք ինչպես գվերապերիք նման անցի մեջ։ of how you would relate to such a person. Քիչ մանրաչսի չէ, օ գավիթակեր է։ So for example, earlier we used the picture of somebody wearing blue. Անբետ մարդ է։ Or he's a useless person. Ուրեմն անցերու մասին չի խոսի, որ ինքը կբատմե քու վերապերումը So he's not more than talking about that specific person, he's talking about your behavior or look, the way you perceive those people. Օրինակ ադեններ մարդիկ կտեսնեն, որովհետև իշխանության մեջ են կտեսնեն իրենց մեծավորը։ So because people are in high positions, they think highly of themselves. Մարդիկ շատ անգամ կտեսնեն իրենց հովիվը։ Or people often end up seeing their pastor Եվ կամ շատ անգամ մարդիկ կուքան ինձի կբատմեն իրենց երազը։ and they come to tell me the dream. Եվ կսեն, վայ, աս մարդը հասկան գադե ինձի։ And in that dream they say, this person hates me. No, ես կսեմ։ Ah. Երազը բատմել Oh, են when ես։ this person tells me the dream, I say, this person really hates me. Ես միտքիս մեջ կսեմ, աս մարդը բավական գադե ինձի։ This person must hate me so much. Ինքը ինձի կսե, pastor, քեզի դեսա երազիս մեջ։ Pastor, I saw you in my dream. Ասպես բանգար։ This is what was going on. Ես կսեմ, վայ, աս մարդը ինչ կան գադե ինձի։ I end up saying, how much this person hates me. Որտեւ ինքը գարձոր երազը ինձի համար է։ Because he really believes that the dream is about Այդ me. երազը ցույց կտա, որ ինքը ինձի ինչպես գնայի։ The dream actually speaks much more about how that person perceives me. Հետևաբար պատկերները, որ մենք երազի մեջ կտեսնենք, So the pictures we end up seeing in our dreams, շատ անգամ A lot- ցույց կտա, որ մենք ինչպես կվերապերենք a lot of times նման անձնավորության հետ։ comes to reflect how we perceive such a person. Բայց որևէ ադեն գրնալալ 100% գապ չունենա տեսած երազիդ հետ։ But it might be that this person directly has nothing to do with the actual meaning of the Դու dream. իշխանության հետ ինչպես գվարվիս, How do you relate to people of authority? իշխանության հետ կապված որևէ ադեն այդ պատկերը պիտի բերես։ And any times you have a dream that relates to authority, you will have that person who represents authority to Որ you. դու ինչպես գնայիս այդ իշխանության։ So how you would look at a person with authority. Եվ երազը քեզի կփորձի ասել, որ պետք է այս նայվածքը փոխես։ And the dream comes to tell you that you ought to change the way you reflect about this Որովհետև person. այս տեսակ նայվածքը քեզի օգուտ չէ։ Because this way of looking at things or people is not beneficial to you. Կանոքի կնկատե, որ Աստված մեզի մեր մեջ է built-in DNA-ի մեջ դրել է այս կարողությունը, որ մենք նախապես
տեսնենք։ How many understand that God really has placed in our DNA the ability to see and interpret? Բայց մեր մեղանչական բնությունը But our sinful nature գործածե մեր դգարությունը uses our sinful state եւ ավելի գդանի մեզի, որ քննադատողը լանք եւ գա մեր մեկնաբանությունները սկսին ավելի թադողական դառնալ։ so uses our weakness so that our interpretations end up being wrong and more critical of people and things. Շատ անգամ մարդիկ կսեն Սատանան ինքը երազ դվավ կամ երազին պատճառը Սատանան էր։ A lot of times people say the demons gave me this dream or give this person a dream. Պետք է հասկանանք, որ հատկապես քրիստոնյաներու մեջ Սատանան չի գրնար երազ տնել։ We have to understand that specifically inside Christian life, the demons cannot put a dream directly. Չի գրնար մտնել հավատացյալին հոգին մեջ։ The demons have no access to the spirit of the believer. Հետևաբար չի գրնար ինքը հոնդեղ փոփոխություն հարաճ բերել։ So he cannot bring about change in the spirit of this person. Երազ տեսնելու կարողությունը ուղագի հաշվետու է Աստծո։ So the part of you that sees dream only has an accountability with God. Սատանան իրավունք չունի այդ բաժինին թփչելու։ The devil has no access or authority in that realm. Շատ անգամ մարդիկ կսեն, որ երազիս մեջ Սատանան ինձի վրաս ջնշած էր, շունչ չէի գրնար առնել։ Many times people say in my dream the devil was choking me and I couldn't breathe. Եվ գործեի խաչ անել չէի գրնար։ And I was trying to make the sign of a cross and I couldn't. Գործեի Հիսուս կանչել, բայց չէի գրնար։ I was trying to scream Jesus, I couldn't. Եվ ամիջապես գրոնական կբացատրեն եւ գսեն Սատանան ինձի չեր ցկեր։ And they are quick to interpret the devil was not letting me do this. Հարցումը հետեւյալն է. Արդյոք Սատանան չեր ցկեր։ The question is, was it real that the devil was preventing you from Նամակը doing այն է, որ this? Սատանան չեր ցկեր։ The message is it the devil who is dictating this? Ոչ թե քու ցանկիտ մեջ դգարություն մգա, դիգա չարդոներ որ թուն ավելին դեսնես։ Or is it that there is a weakness in your life that's not allowing you to see more than you're seeing? Սատանան չի գրնար քու երազը չինել։ The devil cannot make up your dream. Ցանկիտ մեջ գտնված պայմաններուն պատճառով գրնա քու սկացումներդ քրքրել։ He can trigger your emotions because of things that are going on in your life. Եվ թուն գրոնական համոզումներուդ համաձայն կսկսիս բադգերներ տեսնել։ And you start seeing pictures that come from your background and your religious belief. Շատ անգամ մարդիկ նայթմեր մղծավանջ կտեսնեն։ A lot of times people see nightmares. Եվ ընդհանրապես գսեն չեմ ուզեր տեսնել այս And they say, I don't want to see such a dream. Ցեզ մեկը եղած է որ տեսած է իր կյանքի մեջ։ Who has had that? Եվ մարդիկ կմեկնաբանեն որ Սատանան իրենց գչարչար է ոնդեղ։ And people say the devil was out to get me or torture me. Բայց իրականության մեջ մղծավանջը բնավ գապ չունի Սատանային հետ։ But in reality, nightmares have nothing to do with the devil. Ադիգա կյանքիդ մեջ գտնված մեկ բանն է, It relates to something that's present in your life որ շատ գնեղե քեզի, that really has a hold on you, շատ գծավցնե քեզի, has ability to hurt you, եւ շատ փեր գտնեք ու վրատ, and applies a lot of pressure on you. որուն թիմացուն պետք եղած ցեվով ճիշտ որոշումը չես արած։ And you haven't taken the right steps to face that. Թուն քեզի դգար բահած ես այդ վիճակին թեմ։ You have kept yourself weak when facing such situation. Եվ մղծավանջը իրականության մեջ քեզի գուկա ասելու, And nightmare comes to really tell you որ այս դգարության թեմ տնելու պետք ունիս։ that you ought to put a stand against such weakness. Երազիդ մեջ պիտի չգարենաս փոխել։ And you will not be able to change anything during the dream. Երբ իրական առօրյայիդ մեջ թուն թեմ տնես այդ բաներուն, որ այդ զգացումով գնեղացնեն քեզի, When in your day to day you put a stand against those things that have the ability to hurt you, պիտի նկատես, որ երազիդ մեջ մեկ ադալ մղծավանջ պիտի չունենաս։ you realize that not once anymore you will have such a nightmare. Հետևաբար շատ կարևոր է, որ մենք աշխատենք մեր կյանքին վրա։ So it is crucial that we actually work on our lives. Մենք գլսենք Աստծո ներգայութենեն, որ մեր ներսիտին է, We hear from the presence of the Lord who is within us գարտալու միջոցով, through reading, աղոթքի միջոցով, through praying, Սուրբ Հոգին ներկործության միջոցով, through the impact or the work of the Holy Spirit, նաև մեր հոգևոր կյանքին
մեջ գրտվելով մեր երազներուն միջոցով։ but by also being taught in our spiritual life by being գրծվելով մեր երազներու միջոցով, Այո։ by being taught through our dreams. Եվ եւ որ մենք գրտվենք ցանկի ընթացքին որպես հավատացյալներ։ So when we are corrected and stand corrected in our day-to-day life as believers, Ինչքան մենք որպես հավատացյալներ գտնունենք գրտվիլ, the more we are accepting of correction, մենք այդքան ավելի հնարավորություն ունենանք խորը եղածեն դեպի դուրս բաներ։ the more we gain an ability to tap into the depth of our subconscious. Եվ մենք ավելի գրնանք այդ ուղղությամբ այդ տասարանեն բամսորվի։ And we are able to interpret and understand that class better and get guidance from it. Ես անցնավես կգարձեմ երազները ինձի շատ բաներ կսորվեցան։ I personally believe that dreams teach me a lot. Եվ որ երազմը կդեսնեմ, արավոդուն կամ օրվան ընթացքին աչքերս 10 բացածեմ յուրաքանչյուր թեփքի մեջ դեսնելու համար, որ ինչ պիտի բադահի ու ես այսպես պիտի արդահայտվիմ։ When I see a dream, I'm very careful the next day. I have my eyes open to see what circumstance I will encounter and how I will express myself according to what I saw. Եվ ամեն անգամ որ ես գահաճողիմ դեսած երազիս հետ գապված բանին մեջ ճիշտ վարվիլ, And anytime I succeed in doing the right thing based on what I saw, ես օգտվեցա։ I benefited. Ամբողջ էյությանս օգտվեցա։ All of my being benefited. Որովհետև Աստված երազիս միջոցով ինձի գտելատրեր բամը եւ ես գրծանել։ Because God was using the dream to teach me something and I was able to do it. Հիմա մարդիկ կարծնեն ուրեմն երազը մեզի պիտի սորվեցնե։ So people ask, is it the dream that is teaching us? Այո։ And the answer is yes. Ուրեմն այլևս Աստծո բատկամ առնելու չցկդինք։ So should I not seek guidance from the Lord? Գապ չունի Աստծո բատկամ ալար։ No, you can also have both. Աստվածաշունչ կարտացած ադենը այդտեղ են ալ բատկամ ալ։ You can also get message while you're reading the Bible. Բայց ինչու համար բավարար խոնար չլանք։ But why not be humble enough? 99% հավատացյալները երբ կան աղոտ մնեն եւ դիրոջս են դեր ինձի պատասխան մդուր, 99% of believers, when they ask the Lord to give them an answer, ընդհանրապես չեն առներ։ they actually don't get. Ճիշտ եմ։ Am I correct? Ընդհանրապես չեն առներ։ The majority don't get an answer. Բայց գա դեղմը, որ մեզի գուքան պատասխաններ մեր ընելիքներուն համար։ But there is a place where we consistently get answers. Եթե զգուշը լան կրնանք շահիլ։ If we are careful, we can gain from that. Հետևաբար շատ կարևոր է սիրելիներ մենք նկատի առնենք երազին կարևորությունը։ So we shouldn't ignore the importance of dreams. Որովհետև անոնք մեզի Աստծո կողմէ դրված են եւ լավ բաներ կհայտնեն։ Because they are given by God and come to reveal important things. Երազը ներգայիս մեր հավատքի կյանքի մեջ շատ կարևոր թեր կխաղա։ Dreams play a huge role in our present life of faith. Եվ մենք ունենք այդ մոդեցումը, որ Աստված երազի միջոցով մեզի կհայտնե, որովհետև կրոնական background ունենք։ And our background tells us that God does talk through dreams to us. Անորամար պետք ունենք ճիշտ մեկնաբանություն ունելու։ So we should be careful in getting the right interpretation. Ինչպես մենք կփորձենք ապաշխարած մեր կյանքը ճիշտ ապրիլ, Just like we try to live our repentant life in the correct way, եւ անորամար հանցնգարնենք բաներ, and we become accountable to many things. կմարզենք մեր անձերը, We train ourselves. ճիշտ նույն կերպով Similarly, մենք պետք է երազի ջամփով ալ գրթվենք եւ մարզվենք, որբեսի բացատրությունը ճիշտ տանք։ we should also be corrected and guided through dreams. Հավատացեք շատ անգամ գրնակ երազ դեսնել են եւ արդու գիտնան ինչպես պիտի շարժիկ։ Believe me, many times after having a dream, it could be enough guidance for you to know what to do the next day. Եվ գսկսից նկատել ինչպես Դավիթը սավ։ And you will realize what David was saying. Գարտնամ դագավին թուն իմ հետս ես։ I wake up and you are still with me. Որովհետեւ այդ բաները որ գրծեր է առնել, Because the things I was able to extract, դագավին գսկա որ Աստված իրեն գխոսի, իրեն գարաշնորհ թե։ he feels that God is still there and still guiding him through that. Կորձածեցեք։ So use that. Ամեն։